Շատ բարևներ ձեզ, մեկ հատ սենց արագ սրընթաց մի հատ լայվ անեմ, հետո գնամ Գեոքաղաքական զարգացումները շատ են, ես դրանք առանձին կներկայացնեմ ամենայն հավանականությամբ վաղը, ոչ այսօր երեկոյան Ուզում էի ուղղակի այս լայվը անել, հատուկ ընդդիմության վերաբերյալ, որովհետև ուզում եմ այս թեման առանձին ներկայացնել, սա թեմա էլ չի, սա ուղղակի մեր ամենակենսական խնդիրն է Ես գտնում եմ, որ մեր ընդդիմությունը, մեր ընդդիմախոսները այսօր դուրս գալով փողոց շատ ճիշտ քայլ են արել Ես ձեզ նորից հիշեցնում եմ, որ բավականին լարված սահմաններով եւ լարված պայմաններում գեոքաղաքական գտնվող թե Հունաստանում եւ թե Իսրայելում հատկապես եւ թե Իրանում եւ նույնիսկ Սիրիայում եւ նույնիսկ Իրաքում տեղի են ունենում ցույցեր ընդդիմության կողմից կազմակերպված, սա 21-րդ դարն է Ես ուղղակի ուզում եմ խոսել այսօր մեր սիրած հերոսներից մեկը, ես իրանց ասում եմ բան է, էլի, крестный отец всея Тагушев, Лулушев и всех остальных, Անդրանիկ Քոչարյանը ինչ-որ տես ճառ ասել, որը սես չգիտեմ, էլի, Նիկոլի փոսոտած հոտ էր վրից գալիս այդ ճառի, ես անպայման խոսելու եմ այդ մասին, Մինչև դրան անդրադառնալ ուզում եմ շատ մեծ քաջալերանքի, շնորհակալության, երախտագիտության խոսք հայտնել թե adekvatներին եւ թե վետոին, հատկապես վետոյի Նարեկի հայտարարություններին ավտոբուսի դռից ու ավտոբուսի պատուհանից, ինչպես նաեւ Աննային Հակոբյան Միակ Աննա Հակոբյանը, ում ես անունով եւ ազգանունով եմ այսպես ասած հիշում Բրավո Աննա ջան, ես ուղղակի ապշած եմ ոստիկանության վերաբերմունքից, ես ապշած էի այդ ոստիկանների քանակից առհասարակ, որ իրանք օրվա մեջ 2 անգամ բերման են ենթարկում ընդդիմախոսներին, ում իրենք գերազանցում են թվով առնվազն 3 անգամ, դա իրականում ցույց էր տալիս ոչ թե որ Նիկոլը իշխանությանը, դա ցույց է տալիս Նիկոլի իշխանության վախի չափը Իրա վախ չափելու գործիքը դա է ու շատ տարօրինակ էր որ ոստիկանները Աննային ասֆալտին էին փռայել, իսկ Աննան մինչև վերջ, այսպես հեռախոսը ձեռքը բռնած, ինքը ասում էր ինձ բացատրեք, ինչի եք ինձ բերման ենթարկում, ինձ բացատրեք, այսօր են գնում, ինչ է կատարվում։ Իրենց ամբողջ խնդիրը այն էր, որ այդ արտախորհրդարանական ընդդիմության ակտիվ շերտը առհասարակ ազգային ժողովի շենք չհասնի եւ իրենք պատրաստ էին հայ աղջկան, հայ կնոջը, հայ ցուցարարին փռեն ասֆալտին այդ ձևով ու շատ հետաքրքիր է գիտեք որն է տարբերությունը ես էլի տեսել եմ ասֆալտին փռած ակտիվիստների նախորդող իշխանությունների ժամանակ ես հենց նախկին չեմ ուզում անվանեմ Հասկանում եք ինչն է խնդիրը Սորոսական բոլոր ծրագրերի մասնակիցները իրանք եվրոպական մայրաքաղաքներում սովորում են ասֆալտին փռելու, ասֆալտին պարկելու տեխնիկաները եւ տեխնոլոգիաները իրանք սովորում են ինչպես լինել առհասարակ պետության դեմ, ազգի դեմ տեսել եք դրանց այդ հիմար ցույցերը ու խնդիրը այն է որ երբ որ այդպես պատրաստված ասենց ֆեյք օրակարգերով, ֆեյք վճարվող, ֆեյք եւ այլն, այսենց կերպարներից ինչ որ տենց գերոյների բաներ են ստեղծում, ասենք դանչիկը պիստոլետով կամ մի հատ աղջիկ կար ու ճակատին գենդեր էր գրում, ինքը կամավոր գնում պարկում էր ասֆալտին, մինչև որ նախորդ իշխանության ոստիկանները իրենց քնքշանքով գրկում են ինչ-որ պուլպուլակներից, հետիոտնային անցումներից, ինչ-որ տեղերից, բերման էին ենթարկում, այդ ուր որ բերման էին ենթարկում, այնտեղ մի երկու պաչկա սորոսականներ գցած, սենց արդեն պլակատները պատրաստած, վրան ամեն ինչս գորգրում էին։ Իրանց խնդիրը Հայաստանում նա էր, որ այդ տեսակ սարասնյակը իրանք ոչ մի աջակցություն իրենց տարեկիցների կողմից այդ աջակցությանը չէին արժանանում Այդ էր պատճառը, որ կոկոլը ստիպված երեխեքին դուս անեց փողոցներ, չգիտեմ, մայրիկներին, կալյասկաների հետ, հետո տատիկներ, պապիկներ, հետո գրողուսև ցավիկներ, հա ու այդ ամեն ինչը արեց, որովհետև նրանց մեջ, նրանց արարքների մեջ չկար անկեղծություն, կար արդեն ի վերուստ շարժարիթավորված օրակարգ, որին իրանք սենց ծառայում էին բավականին հմտորեն ու ծառայում են մեր պետության հիմքերը քանդելով ու ինձ շատ հաճախ էսպիսի հարցեր ա գալիս կամ իրանք մարդիկ կային այսօր սենց ինձ գրում էին օй դուք միջազգայինը լավ եք բացատրում բայց ներքաղաքականը տեղյակ չեք այս սրանք սովորաբար իմ լսարանի նոր միացած մարդիկ են այդպես չի կարա լինի որ ես միջազգայինը լավ մեկնաբանեմ իսկ ներսինը ոչ ձեզ դուր չի գալիս այն որ դուք փողոց եք փակել կարծելով որ դուք ներքաղաքական իրավիճակին տիրապետում եք հետո այս միջազգային իրավիճակից ձեզ փաստարկները ռեալ պոլիտիկի այսպես բերում խփում եմ ձեր ճակատներին ու դուք հասկանում եք որ այդ ներքին աժիոտաժ տրոյական ձին չի եղել ձեր ինքնաբուխ որոշումը որ ձեզ պրոստը օգտագործել փողոց են գցել ու դուք
դուք այդ խնդիրը ունեք ձեր մեջ ընդունելու հիմա անդրադառնամ այն մյուս խնդրին այսօրվա այնինչ կատարվեց վետո երեխեքի հետ adekvatների երեխեքի հետ դա ցույց է տալիս մեր հայրենական իսկապես հասարակական կազմակերպությունների ակտիվը դա ցույց է տալիս մարդիկ ովքեր չունեն վերապահված այսպիսի աշահախնդիր ինչ որ եսի ինչ հա եւ ոստիկանների հետ իրենց հարգանքով ոստիկաններն են նույնիսկ շշկրվում են ոնց են իրենց ցենց հարգանքով վերաբերվում մարդիկ ում իրենց ցենց 10 րոպե առաջ ասֆալտին են փռի չգիտեմ ինչեր են արել դուք երբեք երեխեք ջան մի մտածեք որ դուք մի քիչ ցենց գորացի կամ չգիտեմ ինչ դա վատ է կամ եսի ինչա նո դուք դարձաք հրաշալի օրինակ վերջապես ես տեսա մեր հայրենական հասարակական կազմակերպություններին եւ ինձ նաեւ տեղեկացրեցին որ այդ աժիոտաժը որ տեղի էր ունենում հատկապես երկրորդ անգամ իրենց բերման ենթարկելիս մեր քաղաքացիները մեր հայրենակիցները ովքեր մեքենաներով քշում էին այդ ճանապարհով իրենք աջակցության ազդանշաններ էին տալիս ասում էին ապրեք գնացեք առաջ ապրես մալյան մենք ձեր հետ ենք եւ այլն որովհետեւ այդ պիսով վախեցած էր մեր վարչապետիկը, մեր բռնապետը, որի տարօրինակ հայտարարությունների վերաբերյալ ես այսօր ստիպված երկու մասանոց լայվ եմ արել, հա, մեծ վերլուծականի փոխարեն, բայց դա եւս այսպես հարկավոր է ճիշտ ժամանակին, հենց այն ժամանակին, երբ որ կատարվում է իր կողմից հերթական ուտկան, հերթական բաց թողումը, երկաթին պետքա տակ խփել, անմիջապես պետքա այսպես բացատրել։ Ամբողջովին կիսում եմ Նարեկ Մալյանի հայտարարությունը, որ Նիկոլի միակ աջակիցները մնացել են այն նույն ներքին զորքերը, ումից ինքը ուզում էր այսպես ձերբազատվել։ Հիմա իրենց խնդիրն էր, որպեսի այս ուժերը չհասնեն ազգային ժողով։ Իրենց խնդիրն էր, որպեսի այս ուժերը իրենց ճանապարհին անցած չներգրավեն մեր այլ քաղաքացիների, որոնց բացարձակ մեծամասնությունը դեմ է հերթական անգամ արտակարգ իրավիճակ ավելացնելուն եւ իրենք չէին ցանկանում, որ այս ակտիվը լինի առաջնային դիրքերում ազգային ժողովի դարպասների մոտ, երբ որ իրենք ազգուրած որոշումներ են ընդունում ներսում։ Այդ ժամանականի այդ ամենն էր կատարվում, արդեն երկրորդ մասին անդրադառնամ, ինչը որ սկզբում նախաբանում ասել էի, Անդրանիկ Քոչարյանը մի հետաքրքիր այսպես ամփոփ, իբրև թե ամփոփող իրենց այսպես իմ քայլական խմբակցության, իմ քայլ խմբակցության ինչ որ իտոգվի բաններ տալիս, ինչ որ ճառեր տալիս, վերջում իրանց այդ ախմախ հերթական 89 կողմով քվեարկություն դեռ խնդալու էլ вообще մի ուղարկեք էլի տենց բան։ Как раз կորոնավիրուսը լա, մի ստվարա թղթե, չգիտեմ, սարքեք են մեր Ելիզավետիչի սիրած artificial intelligence-ի ուղեղներից այտենց կպցրեք այդ վերևի դասկայի այտենց բանին, ուղարկեք նետոնստեն պարլամենտ անկապ այդպես կնոպկը դուք դիստանցիոնի տնից նստեք առանց վարակել այդպես կոճակը սխմեն 89 կողմ քվեարկեն այդ խղճնդիմուսյանն էլ են որ սենց հիվանդ են բան են մի քաշ գշեք մի բերեք մի լցրեք ազգային ժողով ծիծաղալու բաներ եք դուք էլի Ուրեմն այս Անդրանիկ Քոչարյան իբր հելելա սենց այո մեր դրոնները չգիտեմ մեր զորքերը դրոնային հարվածների դեմ բլա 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 սենց հեքիաթներ մենք դրան հետո կանդրադառնանք օքեյ թե ոնց է եղել որ այս տշնամին այս տեսակ սենց լկստված հելել եկել է բան այսօրվա լայվերից կներեք բայց ես խնդրելու եմ որ այսօրվա երկու հատը նայեք լայվը 3 երեկոյան ուշ գիշերը որտեղ ես այնտեղ վերցանում եմ լեզվամտածողությունը մեր ագնա հայտարարությունների պնա հայտարարությունների որոնք այսպես տրամաբանական իրենց ելքին եկան Երբ որ այսօր Նիկոլ ասաց, բայց ինք մոլորված ոչխարներ են այդ տազիկները, տենց ուազիկով մոլորված ոչխար տազիկները, այ կան տենց մի քիչ տենց միամիտ սաման է անցան, մենք չիմացանք թե ինչպես, նրանք չիմացան թե ինչու, հանդիպեցին մեկ-մեկ ու լիֆտում որոշ մարդիկ 2 տարի առաջ ու մենք տենց եկանք հականք այս իրավիճակին, որտեղ տենց թեժացած վիճակները։ Հիմա ես Անդոնը I hate him. Հիմա ես Անդոնը ինքս տենց ինչ-որ բաներ պետք է Յանեմ թե տենց էլի արտակարգ իրադրությունը մենք ավելացնում ենք եւս մեկ ամիսով որտե բու էսա գալու է ասած բաներ արտակարգ իրադրությունը ինչքան ուզում ավելացնել իրանք չեն կարող մարդկանց հավաքների իրավունքը կտրեն ասենք Իսրայելում էլ Հունաստանում էլ մարդիկ գնացել են ցույցերի Սերբիայում են իրարից սոցիալական դիստանցիան պահած հա ու մեկ էլ մլիցեք ջան հաջորդ անգամ որ տղեկին փորձում եք բռնելու այն որ 10 բիրը իրար գլխի վրա թափվում եք Երբ որ դուք, ասենք այդպես մի 30 հոգի մլիցեքով, ասենց կպել եք իրար, զբարի բունի իմաստով իր քիչ բերան եք մտել։ Մի քիչ այն չի, որ դուք ֆռում եք, ասենք ձեզնից 2 մետր էսկոմ, ձեզ վիդեոյով նկարող աղջիկներին, սիմպաթիժնի վետոյ աղջիկին, ասում եք տահեք սոցիալական հեռավորությունը։ Անես չէ՞ որ նա ուշքը գնում է ձեր հետ չպահեն սոցիալական հեռավորությունը, բայց դուք գոնե consistency-ի խաթր համար այդ սիրուն բառը կարա կտենց սովորեք, Նիկոլինը սովորացրեք
ինքնը չունի դրանից էլի իրարից դիստանցիա պահեք որտեվ կամերայի վրա մենք ղժում ենք էլի մենք որ տեսնում ենք դուք ոնց եք այտենց քրտնած չպարապած հոտած բան իրար վրա սենց ընկած էսյանյան ու դուք սենց ուրիշներից ասում եք սոցիալական դիստանցիա հա ու ինչ որ տենց հիգիենա բան դուք պետք է համապատասխանեք այն ամեն ինչին ինչ որ դուք ասում եք էլի սիրուն չի հիմա տեսեք Անդիմությանը դրսում է տնանում անդիմախոսներին, ներսում վրոդի իրանք արտակարգ իրադրություն, վրոդի ես ամբողջ պաթոսը իրանց վրա են հագցրել, այս ադրբեջանական հարձակման, բայց իրանց խոսքերից չի երևում, այնտեղ առավոտը տենց մի հատ խաղաղասիրական տաղիկ, մի հատ խոճուճնա պարգևել, Արարատ Միրզոյանը մի հատ poetry է գրել, Անդոն այնտեղ չգիտեմ Հրանտ Մաթևոսյանն է ցիտում, вообще-то ձեր ամոթատեղերը այնքան պուջուր են, որ չի կարելի այդ պուջուր ամոթատեղերի համար այդքան մեծ տզի տերևներ օգտագործել, էլի, տիպը Հրանտ Մաթևոսյանի անուն ինքը մեր մայրը բլա բլա մեկը Գևորգ Էմինա ցիտում բան մի ծածկվեք էլի ես ձեր չափի վերմակ չէի շատ մեծ վերմակ է մի համազգային մասշտաբի 13 միլիոն հին պատմական Հայաստանն էլ հետը ծածկող վերմակները ձեր մի պուճուրիկ այդտեղը պետք չի ու ձեր ամոթատեղը ինքը շատ obvious բան է դուք ինչով ուզում եք ծածկեք մենք գիտենք որ ընդ տակ ոչ մի բան չկա sorry for this expressions երեխեք ջան ստեղա հասել պետքա սենց իրերը իրանց անուններով անվանել ինքը իր ճառը Որտեղ ինքը բողոքում է, որ իրանց շուրջ ինչ-որ տես մենք չենք համախմբվում, ես չգիտեմ էլի, ինչ չենք համախմբվում, ինքը նվիրում է ընդդիմությանը անուն դնելու, ինքը դիմում է Արման Աբովյանին, որը սենց իրան կզծրել է, էլի, կոնգրեսը սիրուն բերը հագցրել են բան, այսօր նայեք ազգային ժողովի տենց Արման Աբովյանի հայտարարությունները բաները շատ հետաքրքիր, ինքը հիմա Արման Աբովյանի ասացին ոչ թե բովանդական պատասխան է տալիս, Ինքը ասում է, դուք ասում է, գնացել եք դաշինքի մեջ եք մտել Հոիդայի հետ, ընդ վախում է Հոիդայի բան հասցեն բան ասի, ուտեղ ինքը իրանք вообще общий ՀՀՇ-ով Հոիդայից այդպես տակներն են լցնում բան, ուտեղ ոչ մի այդյալ, որի վրա գրած է Հրանտ Մաթևոսյանը, չգիտեմ, ինչ չի կարած ածկին, հակառակ այդ այդյալը պետք է ասեն սիրուն կուլտուրական ծալել մի կողմ դնել, որ չհոտի, զզվելի բաներից, տիպը Հոիդային դաբրո եմ տալի, որ իրանց հետ խոսում եք, հասկանում եք, ինչ օրի ենք ասել, Անդոնը, Թավշյա Հայաստանում Լևոնի ջեբի Անդոնը, հին Հայաստանի, հին Նիկոլիչը սիրած, հին Հայաստանի, Լևոնի ջեբից դուս եկած Անդոնը, ինքը, ասում է ԲՀԿ-ին, օքեյ է Հոիդայի հետ լնելը, Հոիդայի հետ բան, բայց օքեյ չի հայրենիքի հետ լնելը, տեսակ ասում է վերջերս հայրենիքը մի հատ նկար էր դրել, այս խոսում է մարդ, որը դրանից 5 րոպե առաջ, բողոքում է 2 րոպե առաջ, բողոքում ընդդիմությունը իր այդ չի, ինքը լինելով Իշխանական թիմից ազգային ժողովի ինքը ընդդիմությանը լեկցիա է կարդում, թե ընդդիմությունը ում հետ ինչ անի, ոնց անի։ Հասկանում եք։ Մի հատ մտածեք։ Իրանք 2 տարի է, հա, ընդդիմությանը իրանց արևին լեկցիա են կարդում, հիմա ես տոշկը կտամ։ Ասում է, հոյդայդ օքեյ է, հա։ Հոյդային բան չկար ասի, մանավանդ կռվի սեզոնաբան, տղեկ լիտոս են, կահելն են, մատ սենց են Ախպերս ու ես գնում ենք Անդոնին բան ասելու խոսքի, էլի, բան լսցնելու։ Չի սիրում այտենց բաներ։ Բայց ասում եք հայրենի կուսակցության հետ որ տենց բան եք անում, ստորագրում եք բան, գնում եք, հանդիպում եք այս կողմ այն կողմ։ Իրանց ասում է, թող ձևավորվեն, ասում։ Իրանք չեն ձևավորվել։ Այս ասում է իմ քայլականը։ Ասում է իմ քայլականի, ասում է ԿՊ-ն, որը իզմեր չունի, իրանք չունեն։ Ասում եմ, չգիտեմ, աղջիկ եմ, տղա եմ, անարխիստ եմ, պրոգրեսիվ եմ, լիբերալ եմ, նեոկոն եմ, չգիտեմ, սոցիալիստ եմ, սոցիալիստ դեմոկրատ, ես չգիտեմ։ Կայֆը вообще ես կյանքում են, որ դու չիմանաս դու ով ես, որտեվ տենց Միրզոյան Արարատ ասել է հաշիշի լավ բան է։ Ոչմ ես Թավշյա հաշիշիմներ են, էլի, նոր ասել եմ հաշիշիմի ինչ բան է, 2 օր առաջ ասել եմ։ Ասում է դուք տեսել եք հայրենիք կուսակցության վերջին նկարները, то есть այս դյադյան, այս նեղ մաջալին, սաղորը Facebook-ներում գցած է, եկե տարիքի մարդ է, էլի, ես Facebook-ում ցած կտկտացնում ուտև էտա։ Facebook-իզմի գաղափարախոսությունն է իմ քայլը, իրանք հələ չձևավորված։ Ասում են հայրենիքը ձևավորված չի։ Ոսկին դեղ ածշնիկներ են նստած բան, էլի, դյադեր կերպարներ հետաքրքիր էսյանեյան Հա, ինքը համարում է, ինքը իշխանական կուսակցության ներկայացուցիչը համարում է, որ նրանք ձևավորված չեն, ասում է իրանք մի հատ նկար էին դրել, այդ նկարում ուրեմն Դավիթ Շահնազարյանը, մեկ էլ Արա Սահակյանը, որ գնացել են Արցախի հիմնախնդրով զեկուցելու, տեսակ արդեն ասում է Վանեցյանը նստել է սեղանի այս կողքը, սեղանի գլխին,
նստած է Դավիթ Շանազարյանը ու Արաս Սահակյանը oh my god ասում ոնց կարելի է ասում այդ կուսակցությունը տես չձևավորված իրանք արդեն յանան դուք ջոգում եք ասում այս լրիվ նախկինների ես ես բան բացատրեմ այս անասունների այս չեմ կարա սիրուն խոսամ այս անասունների օրոք խոսքես արտնանում եմ իմ համար գեոպոլիտիկայով տնայնագործական զբաղվելու կարդում եմ սենց առավոտյան նորություն ասում բան է պետ դեպքում ասում վականսիա է բացվել Փնտրվում է ԱՄՆ քաղաքացի, որը Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարությունում կբացատրի համաշխարհի կյանքի ճշմարտությունը, օքեյ, բան ներքին զորքերից սկսած ացիով վերջացրած բանով բրծած։ То есть գալը մեծած Այսինքն այն սոխի հայացքով եմ, ուսած մունդարը որսես չոր հայացքով։ Hello, good morning, thank you for կներեք, ես չեմ կարող ժպիտ աշկերիս մեջ չդնեմ, հիմա ինչ որ ասեմ աշկերիս մեջ ժպիտը լինի, ժպիտը cancel արեք։ Good morning, slaves. I'm here to dictate you the rules of new democracy. Ինչպես ես ռոժով էլի, այսինքն այս ռոժ անասունը գալու եմ Հայաստանում ու բաներ խոսեմ արտարադատության նախարարություն, բնականաբար ինքը ուզելու է նստի սեղանի գլխին։ Ինչի է նստելու ինքը սեղանի գլխին, որովհետև սեղանի գլխին նստում են բոլոր ամերիկյան կոնսուլտանտները, որոնք գալիս են Թավշյա հեղափոխություններից հետո, գունավոր տշություններից հետո, գալիս նստում են օրինակ ոնց որ Բայդենը Պարաշենկոյի կառավարության նիստի ժամանակ նստել է սեղանի գլխին։ Քլինտոնը որ եկել էր Ռուսաստանի Դաշնությունում Ելցինի հետ հանդիպելու, Ելցինի կառավարությունում 20 հոգի ամերիկացի կոնսուլտանտ կար։ Իրանք սաղ նիստերին, սաղ ոլորտի հարցերով, արտարադատություն, տնտեսություն, չգիտեմ, նավթի ոլորտը, չգիտեմ, այս ինչի ոլորտը, ինչի ոլորտ, իրանք սաղ նստում են սեղանի գլխին։ Ու причем այդ հանդիպմանը Քլինտոն-Ելցին հանդիպմանը, Քլինտոնը գիտեք ինչ է իրան նվիրել։ Իրան նվիրել է հնդկացի վոժդի արձանիկ, կիսատգլոր։ То есть կզսնելուց իրանք ստիլն են, էլի կզսնում։ Հիմա այս կզծրած կուսակցության ներկայացուցիչ ասենք ես էլ նայեմ իմ երկիրը։ Հելնեմ բերեմ այդ ճուժո երկրի արտգործ նախարարություն որոշել է իմ խոսքի դեմիս հարևանը առնացել դրանից վրա բան խփել, որ այսօրվանից իմ մարդ գալու է ձեր տանը կոնսուլտանտ աշխատի։ Սկանում զենքս կառնում կգնամ կգյուլեմ այդ անասունին ասեմ լավ այդ կոնսուլտանտը բեր դեմս կայնացրու էլի հայվան։ То есть им амар даже запарли, որ իմ դրան վրա դες բան կպցնեն հասկանում եք։ Հիմա ես կզծրածները ասում են տիպը դուք տեսակ ասում է սեղանի այս միանին էս էր նստած, այն միանին այն էր նստած եւ ուրեմն քանի որ սեղանի շուրջը այտենց են նստած նշանակում է որ էսյանն է յան։ Հիմա լագոտ ջան ես քեզ հարցնեմ, այս անտեր անասունը որ վերելակում կանգնած է եղել այդ բանի հետ, այդ անտեր շան հետ որ զզվում ես դրանց աններից, որ Ալիևի հետ որ կանգնած է եղել, կիսա պպզած է եղել, որ Տաջիկստանում չտես գյորմամի շաշկերը բացած է Տաջիկստանի առատ մրգերը չրացած եւ չչրացած այդ սախ տեսել է նստել Ալիևի կողքով դեպ այբենական կարգը տենց ասում Յան, ասենք ինքը սեղանի որյանն է նստած եղել, ասենք ինքը հիմիկվա աշխարհի ես, Արցախի հիմնախնդրի շուրջ բանակցությունների սեղանի շուրջ որտեղ է նստած։ Ինձ ասենք ուգլավի գցել էին այնյան, չէ՞, զվեշտի տունը մնացած բանը լիդեր առնելու, չէ՞։ Ասենք վրոդի ընտրված, լեգիտիմ, հա, Անդոնը էլ ասեց։ Մենք որպես լեգիտիմ իշխանության ներկայացուցիչներ ժողովրդի վստահությունը բանը։ Անդոն ջա, այն լակոտ լուգները հելն այտենց բան ասեն, ախպերս դու իրավաբանական եկե հասուն տարիքի գնացի ավարտել ես, ասեմ օքեյ։ Քուչի հայատեն լակոտների լնգուլա թագուշ են բան արծաթեղենի զարդեր Քրիստիկը Պողոսյան ես հաղթարել եմ կորոնավիրուսը եւ ուրեմն կհաղթարեմ նաեւ Հրայր Տովմասյանի բան այս շերը որ տենց խոսում են այդ օքեյ է կյանք բայց դու եկա յանամ կարծացած տղա կյանք կարծացած մարդ ես ասենք չես խոսում կյանք նույնիսկ խելքները հացի հետ են կերել դու Պլատոն չես կարծացել Պլատոնը ասում է, որ լեգիտիմ ձևով իշխանության գալը, ընդ գործի բնույթը չի։ Քո լեգիտիմությունը, ձայներ հավաքած լեգիտիմությունը դու պետք է ամրապնդես քո արարքների, քո գործունեության ընթացքում արտացոլված լեգիտիմությամբ։ Հիմա ասենք այսօր որ Աննա Հակոբյանին, իմ սիրած, իմ սրտի Աննա Հակոբյանին, որ ցենց սիրուն, ցենց ուղիղ կյաժմազեր ունի, ցենց կուկլայա մի հատ, այսպես ծտոյա, այսպես մի հատ վետոից։ Ասենք իրան որ ասֆալտին ես փռել։ Այդ դրա լեգիտիմությունը ո՞րն է կյանք։ Ասենք որ դու կանգնեցի պարլամենտում ու ասեցի, ես բեղիկներից ցենց կատվի պես, կոտ բազիլոյի պես, ցենց անելով, ինձ չեմ բեղերդ այսպես պաճես էլ ինքան է սիրում։ Ասենք այսիր ես լեգիտիմ եմ։ Դրանից ասենք Աննա Հակոբյանին ասֆալտին փռել լեգիտիմացվում է։ Չիլնում չէ կյանք։ Չիլնում տես չես ոնց ասեմ։ Պետք է consistency ունենաս, հասկանում ես, այդ consistency-ն լավ բան է, common law-ի, ուրեմն
սկզբունքներից մեկն է, ինքը շատ քոքված կա, մի բառը, այդ մի բառի մեջ համ լոբինգ, համ կառավարման համակարգ, ոնց գնաս ասենք թուրքի գեղին իշխես, տիրես, հայացնես, հայաֆիկացնես, եկեղեցին դնես, ասես քո մոսկիտը Հարամ Բանասյանեյան, հասկանում ես, consistency-ն այսպես ասեմ, ճշտով տղայքի բան է, միջազգային մակարդակով, սկզբունքների սկզբունքն է, ու դուք դրանից вообще չունեք։ Ուզում Ելիզավետիչը ադյալ քաշի վրան որ վրան սենց բան է, էլի սենց Ելիզավետան ասես ճկույթը բրասից չայ կա խմում բան, всё равно, հասկանում ես, դրանից ինքը consistent չի դառնում։ Consistency-ն դա մի բան է, երբ որ քո գործունեությունը լեգիտիմ ընտրություններից հետո, ինքը նաև ունի լեգիտիմ հիմնավորումներ ամեն քայլի։ Որ դաշին դες եզություն ես արել, բայց գոնե ասենք ձև ես տվել, որ ուզում ես օրենքի շրջանակներում տեղավորվես։ Դուք դաշը դրա ձևը չեք տալիս, արա։ Ասենք այսօր տամնասուն հայվան է, որ հələ լասում է բանը։ Միգուցե իրենք մոլորվել էին, միգուցե եւ ասենք հայվանի կրիկ հայվանուհին էլ հելնում ասում է ես ես կոչ եմ անում ադրբեջանցի կանայք եւ մայրեր ձեր տղամարդկանց ասեք որ մեր մեջ տու այսպես պիստոլետով մեր վրա չկրակեն բան 122 մմ տրամաչափի ականներով բան it hurts you know բան sense բաներ ինձ հետաքրքիր է մեկն էս լավ հարց էր գրել իմ մոտ այդ կոմենտի դե պոստի տակ ասում է հիմի որ խոճուճը sense բաներ ասում ասենք շոր մեկը թարգմանում է անգլերեն գերմաներեն ֆրանսերեն տպագրվում է որտեղ խոճուճները sorry բբրեժներ հանուն էշության այդ անտերությունը որ տենց գրանտ հավաքելով դա մեծապատի մուրած կանություն է տենց գրում է խփում է պատին հետո գնում է ամերիկա չոլի մեջտեղ ժնև չգիտեմ փարիզ արվարձաններում բան տեղ դնող չկա ասում է դյադինկա նայ ես ոնց եմ մուրացի տես ես խաղաղ աղջիկ եմ բան մի քիչ փող տվեք Բանասյանեը այդ էշությունների համար ասենք ասում որ ինքը տես բաներ գրում է Տիպը այդ Ադրբեջանի սուպերկիրթ բաները, շեխիդների մամաները, աղջիկեքը Բանասյանեյան, իրանք սրազու դնում այդ գերմաներեն, նեմ այդ բաները, ֆրանսերեն, անգլերեն տեքստերը կարդում են, մի անգամ ցած ադուշի հասկանում են, ասում են Խոճուճ ջան, հարց չկա, երախոսի տամանը տակից գրեք։ Մենք էս կզանգեինք, ախպեր ջան, ցած բան սպիկերի վրա կդնեինք, ու դու սիրուն կլսեիր, ես գիշերը ոնց է մարդ ուս համոզում, որ վաղը առավոտը չգա հայկական գյուղերի վրա չկրակի, էլի։ Ինչքան բարձր եմ համոզում, ինչքան լավ եմ համոզում, ու դու կտեսնես, որ այդ procesները իրանք շատ universal են, իրանք իսկապես ֆեմինիզմի սկզբունքները հարգող վիճակներ, որտեղ դե մենք բոլորս կանայք ենք, ինչ ունենք մեկս մյուսից թաքցնելու, բոլորս մենք կանայք տղամարդկանց համոզելու նույն լեզվամտածողությունը ունենք։ Կարևոր չի որ թուրքերեն ենք խոսում, կարևոր չի որ հայերեն ենք խոսում, կարևոր է որ սպիտակ հագնենք այդ պահին մեր վրա փամփուշտից սարկած զարդերը տնեն ու ինչքան կարելի է ավելի համոզիչ ձայներ հանել, որ խոճուճը հեռախոսի մյուս կողմում լսի ու հասկանա, ու քանի որ մենք ուզում ենք շատ բաց օպերատիվ եւ անկեղծ communication, խոճուճ ջան շատ կուզենենք որ ալամ աշխարհի տազիկների կնանիկ եւ աղջիկեքը որ զանգում են քեզ իրանց այդ մարդ համոզելու այդ process-ը որ դու լսես դու էլ միացնես սպիկերի վրա ու դու ցույց տաս դու էլ ոնց ես քո մարդունը տենց համոզում որ հա էլի որ կարելի է տենց առավոտը զարթնել ասել դե մոլորվել էին ինչ անենք երեք գիշերը կնիկս ինձ ասեց կյանք իրանք вообще-թե մոլորվել էին հասկանում ես իրանք չէին ուզում գային մեզ խփեին սենց գյուլային տղայք էին բան շամփովանցնում էին ուզում են իրավահավասարության սկզբունքից ելնելով ինչ-որ տեն տրանսվեստիտների կպցնել տազիկական գյուղերում հետո իրանք տենց պարզեց որ մեր տրանսվեստիտներից էին տեն շեղվեցին ճամփով ոնց ստացվեց որ տենց մտան տավուշ բան որտեվ տավուշը նենց մի բան է որտեղ տրանսվեստիտները սիրում են տեն շեղվեցին բան ու տես դու էլ կհամոզես կյանք տես սախ կնստեք կլսեք դուք տենց you know երկու կողմից տենց շատ բաց շատ լավ շատ օպերատիվ շատ անկեղծ շատ համոզի շատ կոնստրուկտիվ communication կստացվի այնքան հավես կլինի ու մեր ազգերի իսկապես կապրեն խաղաբար այս տուֆտալոգիան որ սենց նյոս էլի այդ ձեր քպի տիրակալ այդ հեյվանը ասենք դու ինչ տեսակ անդոն քոչեր են ասենք դու ես կսիրուն բառով չեմ կարող զզում եմ ես ձեզնից ես մտքումս հունարենով լիքը զզվեցի քեզնից հիմա շարունակեմ ճանապարհ անցած մարդիկ Եկե մարդ, որ տեսել ես ամեն ինչ, որ սաղկյան կարիերիստ ես եղել, չգիտեմ, կոմերիտ միության, ընդեղ երևի տենց բաղձալի երազանքներ ես ունեցել, կոմկուսի չգիտեմ, քանի երորդ քարտուղար դառնաս բան ընդեղ, տիպը քեզ Լյուդովիկ 16-րդ զգաս Բանասյանեյան, չես կայֆերի մեջ ես ապրել, հետո տենց Լևոնը քո խաթր համար հելել է մատենադարանի պատվալներից իր եզի հայվանությունը արել է, հետո ավելի շատ եզի հայվանություններ արել, դու էլ այդ վաղ ասենք աղետի գոտում օգտվել ես այդ եզի հայվանությունների քեզ տված այդ լիազորություններից, ասել եք օրենք չկա, բան չկա, ոնց ուզեմ, ինչ ուզեմ, կթալանեմ, ոնց կուզեմ կուտեմ, կլափեմ, Էսյանեյան, հա Իմի դու հելել ես ու մարդկանց ասում ես որ բան է տիպը ոնց իրանք նախկին են իսկ դու այդքան էլ նախկին չես ու
Քեզ զապադլո չի հենց առավոտյան քո կուսակցության ղեկավարի այդ մոլորյալների մասին հայտարարությունից հետո իր կնոջ հայտարարությունից հետո դու вообще ինչերեսով ես մտնում ազգային պիտակը կրող ժողով ասենք այդքան կյանք ապրելը ձեզ չի տալիս ինչ որ տան սկզբունքայնության էլ այդ consistency բառին եկա այդ consistency բառի ընկալման ինչ որ միացած նուտրո ձեր մեջ չի ձևավորվում Հասկացա, կարող է աթեիստ եք, եկեղեցին չեք ընդունում, այս կամ դուք որպես մարդ, աթեիստ չի նշանակում, չէ՞ տենց անսկզբունքային։ Չէ՞ ձեր մեջ իչոսես նուտրո չկա, որ սենց ցավում է, լամպուշ կան, հենց հոգու մեջի լույս, որ ցավում է տենց բաներից։ Ես ձեր արածներից ցավում եմ, իմ հոգին ցավում է ձեր արածներից։ Դու հենց լանդե գնացել ես ինչ ես խոսում։ Այս ինչը նախքին է, դու նոր ես։ Դու ԼՏՊ-ի աթխոդ ես։ Причем անենց աթխոտ, որը ավելի վտանգավոր է, քան ասենք միջուկային փորձարկումներից հետո մնացած աթխոդները, որոնց թաղելու համար հատուկ կավային տեխնոլոգիա է պետք, հատուկ աստիճանի, հատուկ որակի կավ, որ այսինքն քանի մետր այսպես թաղես, փորես, այդ կավը պատերի վրա այսինքն շարես, հետո այդ աթխոդները լցնես, հետո այդ կավը վրից թափես, հետո վրից հողը ծածկես, որ այդ աթխոդները մարդկանց վրա չազդեն։ Դու անենց աթխոդ ես, որ քեզ այդ կավն չի փրկի։ Մենք ունենք այդ շռայլությունը այս պահին, որ դու դուրս գաս քո ամբողջ նուտրոյով, քֆրտես ընդդիմությանը ու այդ նույն ճառի մեջ լրիվ Լևոնի որակով։ Դու բողոքես, որ ընդդիմությունը քեզ եւ քո կառավարությանը քո գրողու սևցավ այվան կիսո լուլուշ մուկուշ դրանց չի սատարում այս նեղ պահին գրողու սևցավ։ Արա որպես իշխանական ուժ, այդ ձեր պարտքն է։ Դուրս գալ ֆորում, ոչ թե աղորա, մեծ տարբերություն է, ֆորում, դու դեմոսի հետ ես խոսում, քուչի մարդ չեմ, արա, ամեն քուչի բազարանող քո նման inconsistent տեսակների հետևից գնամ, դու պետք է դուրս գաս, դու պետք է մեղայականով, նորմալ խոսաս, ասես սա, այնպիսի պահ է մեր ամբողջ ազգի համար, բոլորս միացյալ, ներողություն, մեր բոլոր չգիտեմ ինչերի համար, այդպես է վարվում, իմաստուն ճշմարիտ ուժը, որը հասկանում ինչ բան է consistency Որպես իմանանք ում հետ ինչ ենք միանում։ Դու դուս ես եկել, դու հերիք չի, իշխանական թև լինելով հանդերձ, դու ընդդիմադիր ուժի ներխորհրդական անուն ես դնում լեկցիա ես կարդում, թե ինչ բան է ընդդիմությունը։ Հələ մի հատ է կանգնել ես դաբրո ես տալիս, ես մի ընդդիմադիր կուսակցություն, օքեյ, այն մեկը օքեյ չի, այն մեկը ինը, այն մեկը եսի ինչ, այն մեկը, բայց դու ինչ ես արա, կոդ բազիլիո։ Լիսանը այդ պահին զբաղված էր բան գրելով։ Ադրբեջանցի կանանց եւ մայրերին եսի մինչեր գրելով։ Դուք կարդացել եք իր սիրած Մեհրիբանը ընդեից ինչա գրել։ Կարդացել եք Մեհրիբանը ինչա գրել։ Ձեզ բոլորից կհարվածենք, այս կանենք, այն կանենք, Աստված մեր հետ է, Ալլահը մեր հետ է, չգիտեմ ինչը մեր հետ է, ամեն երրորդ նախադասության մեջ Ալլահին հիշելը, հարգելի շեխիդների մամաներ եւ տատիկներ եւ պապիկներ եւ գրողուսև ցավեր, ես ցավում եմ ձեր կորստների բլաբլաբլաների համար էսյանեյան։ Вы чё, արա։ Դուք պահի լրջությունը не то что չեք ընկալում հիմա դուք այդ որակն եք մեր մեջի որը երբեք պահի լրջություն ասվածը չի ընկալել դուք չունեք պատմական ընկալման ընդունակություններ որովհետև դա ձեր շահերից չի բխում որովհետև երբ որ դուք պատմական ընկալման ժամանակատարածքային բոլոր արշինները դնում եք ձեր կողքը դուք տեսնում եք որ դուք չեք ձգում դա շատ ակնհայտ է դառնում դուք չեք ձգում այդ կոչմանը որպեսզի լինեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ու դուք պետքա հետ կանգնեք որպեսզի մենք պետություն ունենանք եւ պետականություն դուք պետքա հրաշարական տայեք այն ամենից հետո երբ որ ձեր 89 հոգին սահմանադրական կարգ տապալեցին ազգային ժողովի այդ նույն սրահում որտեղ մենք կարկառուն դեմքեր ենք զոհաբերել հանուն մեր պետականության որոնց անունը եւ այնտեղ թափված սուրբ արյունը ապականելու իրավունք դուք չունեք, ձեզ ոչ ոք չի տվել այդ արտոնությունը։ Որ այդտեղ զոհված հերոսներից մեկի շնորհքն է, նաեւ, որ մենք ունենք այն բանակը, որ այսօր հետ է մղում, այդ ամենը, որ դու կանգնես այդ կոդ բազիլիոյի ժպիտով, երբեք ծառայած չլինելով, երբեք առաջնագծում եղած չլինելով, բայց ամբողջ կյանքդ պարսավելով, անիծելով, առաջնագից պահած արցախցի նախագահներին եւ գեներալներին Դու կանգնես ու հպարտանաս, որ իբր տեսեք բանակը ինչ արեց։ Ձեր 2 տարվա քարուքանդից հետո արեց այդ բանակը դա։ Դու չփորձվես վերցնես 28 տարիների
արյան քրտինքով կառուցված բանակի հաղթանակը վերագրես ձեր 2 տարվա, ձեր 2 տարեկան քավթար անատամ պամպերսից չհելած, հələ կատիշիշից կախված, հələ սոլիդ ֆուդ ուտելու անընդունակ, այդ ձեր թավշը բազար բրախ վիճակին, որը իզմեր չունի։ Դեռ մեկ իզմը լգբտիզմն ու աղանդիզմն է։ Դու չփորձվես։ Այդ դա կարել քո հակով, որտեվ դու պուճուր ես, իսկ նա մեծ է։ Իսկ դու եկել ասել ես, մեզնից առաջ ոչ մի բան չի եղել։ Մեզնից առաջ ինչ եղել է, սա վատն է։ Կեղծերի մեկը։ Սա էր իմ խոսքը այսօրվա, մերսի որ միանում եք, ով որ նոր միանում սկզբից լսեք, այսօր էլ ուժ լև չի լինելու։ Շատ շնորհակալ եմ, մերսի ամեն ինչի համար, Աստված մեզ հետ, մենք էլ մեր բանակի։ Պաչիկներ, պակա։